Երբ պիղծ դեւը ելնում է մարդուց, շրջում է անջրդի տեղերում, հանգիստ է փնտրում, եւ երբ չի գտնում, ասում է. «Վերադառնամ իմ տունը, որտեղից ելա», եւ գալիս է ու գտնում այն մաքրված եւ կարգի բերված։ Այն ժամանակ գնում եւ վերցնում է իրենից ավելի չար յոթը այլ դեւեր եւ մտնում բնակվում է այնտեղ։ Եւ այն մարդու վերջին վիճակը լինում է ավելի վատ, քան նախկինը։ Ճշմարիտ երանությունը։ Եւ մինչդեռ Յիսուս այս բանն էր խոսում, ժողովրդի միջից մի կին ձայն բարձրացրեց եւ ասաց. «Երանի է այն կնոջը, որ հղացաւ եւ դիեցրեց քեզ»։ Եւ նա ասաց. «Մանաւանդ երանի է նրանց, որ լսում են Աստծո խոսքը եւ կպահեն»։